մենք նախապես նախազգուշացնում ենք եւ արդեն տրվել են քանի օր է տրված այդ նախազգուշացումները, որ հանրապետության առանձին հատվածներում բարձր հրդեհավատանքություն գոյություն ունի, հատկապես բուսածած տարածքներում, որտեղ ջերմաշճանի բարձր լինելը նպաստիչ գործոն է, չի կարող իհարկե պատճառ դառնալ հրդեհների, նպաստող գործոն է տարերային հրդեհների բռնկման գործում։ Այս կապակցությամբ կոչ եմ անում մեր քաղաքացիներին, մասնավորապես հանգստի վայր մեկնողների, բնության գիրկ դուրս եկողների, որ խստագույնս պահպանեն խարույկների վարման, օջախների, ուրեմն օջախները օգտագործելուց կիրառելուց հետո անպայման համոզվեն, որ դրանք մարված են, այդ հրդեհները գետնի վրա, հատկապես, հա, գետնի վրա այդ այրումից հետո անպայման համոզվեն, որ դա հանցված է, քանի որ զուգահեռ նաև քամի կա, հա, ես ինչպես նկատել եք, երեկոյան քամիները շատ են, քամոտ է ավելի շատ մայրաքաղաքը։ Որ տարածքներում։ Ընդհանուր առմամբ օրենսդրությամբ ցանկացած օբյեկտ պետք է ունենա հրդեհաշիջման համապատասխան և միջոցներ, և հնարներ, և ապահովի այդտեղ հրդեհային անվտանգության կանոնները։ Եթե դուք գտնվում եք որևէ մի հանգստյան գոտում կամ հանգստյան վայրում, որտեղ գործունեություն է ծավալված մարդկանց հանգիստ ապահովելու և հրդեհային անվտանգության կանոնները պաշտպանված չեն, ապա կարող եք ազանգել համապատասխան հեռախոսահամարներով, թե կուզի 911 ծառայություն, նշելով, որ այս օբյեկտում եք, այստեղ հրդեհային որևէ կանոններ պաշտպանված չեն։ Միանշանակ շնորհակալ կլինենք ձեզ։ Ունեցել ենք հանրապետությունում ջրահեղձման 9 դեպք, զոհվել է 7 տուժել 3 մարդ, 3-ը ջրահեղձվել են գետերում, զոհվել է 3, 3-ը ջրանցքներում, տուժել են ընդամենը 3, լճերում արձանագրվել է 2 դեպք 3 զոհով, 2-ն էլ Սևանա լճում, և 1 մարդ այլ վայրերում։ Ընդհանուր առմամբ ցուցանիշների նվազում դեպքերի քանակով չունենք, 1-ով զոհերը նվազել են և 1-ով ավելացել տուժածները։